խմել է սաղ ընթացքում։ Հեսա։ Всё, լայվ մտանք, давайте։ Սպասում ենք, հա։ Մտել եմ արդեն, խոսացեք, Շուշանին հարցեր տվեք, ես ջուր խմեմ։ Շուշան, Հաջող, լսում եմ։ սիրում ենք քեզ բոլորը։ Ճիշտ է, Համբուրգում ենք, շատ հեռու ենք, բայց շատ ենք սիրում։ Անցած անգամ ինձ պատասխանեցիք սրատի, շատ գացված եմ, պաչիկ։ Իմ հայրենասեր աղջիկ։ Շատ շնորհակալ եմ։ Եթե կարելի է մի բան ասեմ, ես Շուշան Պետրոսյանին մանկուց եմ հիշում, մենք միասին Բուլղարիայում ենք եղել, Վարնա քաղաքում, 90-ական թվականներին էին։ 93-ին, 94-ին, զինադատարից հետո 40 օր հետո։ Այո, մենք գնացել էինք, դուք էլ էիք այնտեղ։ Ինչ վերաբերում է թուրքերի հետ կապված, իմ վրա կիբեր հարձակում եղավ պատերազմի ընթացքում, ու ես 44 օր մեր տղաների դիակներն ու գլխատված տարբեր նկարներ եմ ստացել թուրքերի կողմից։ Ասում եմ, շունչս կտրվում է, կներեք։ Ու այն մարդիկ, ովքեր համարում են, որ այդ ազգը ինչ-որ մարդկություն ունի իր մեջ, թե լինի փոքր, թե ծեր, ինձ թվում է կամ գիժեն, կամ ես չգիտեմ ինչ տեսակի են։ Ես պատրաստ եմ իրաց այդ նկարները ուղարկեմ, եթե իրանք ուզ պետք է տեսնեմ, որ հավատան։ Հասկանում եմ։ Բարի երեկո Շուշան ջան, գիտեք, ես ձեզ ոչ միայն ուղղակի սիրում եմ, այլ իմ ամբողջ մանկությունը, դպրոցական տարիները, ես հիմա հեռու եմ ապրում Ռուսաստանում եմ, ասոցացվում են ձեզ հետ, ձեր հայրենասիրական երգերի հետ, դա Ռոբերտ Քոչարյանի ղեկավարած տարիներն էին, երևի չգիտեմ, իմ իմացած Հայաստանի ամենավառ, ամենալավ տարիներն էին, դուք Վազգեն Սարգսյանը և Ռոբերտ Քոչարյանը իմ համար հայրենասիրության սիմվոլներ եք, дай Бог вам здоровья, мы выкарабкаемся, мы обязательно выкарабкаемся. Շատ շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Շուշան ջան, Այո, դուք մամայի արժանի աղջիկն եք։ շնորհակալ եմ։ Մենակ դա կարամ ասեմ, որովհետև հիանում ենք ձեզանով, սիրում ենք շատ ձեզ, թե ձեր գործունեությունը, թե ձեր երգերը, թե ձեր հայրենասիրությունը, թե ձեր մարտեսակը, թե ձեր, ես չգիտեմ, ամեն ինչը գնահատում ենք, իսկ ինչ վերաբերվում է թուրքերին, ոյ, Աստված իմ, մի աղջիկ ասեց շունչս կտրվում է, իմ շունչն էլ է կտրվում, ես Կիպրոսում եմ ապրում, մայրաքաղաքը մեջտեղից կիսած է Կիպրոսի, ու Աննա շատ լավ կիմանա, իմացողներ կիմանան, մենք 4.5 ամիսա, 5 ամիսա դանակներով ենք ման գալիս մեր գրպանների մեջ, որովհետև Սփյուռքը հանգիստ չի, ոնց որ Հայաստանը հանգիստ չի, նույն ձևով Սփյուռքը հանգիստ չի, մենք էլ ենք թուրքի կողքի ենք ապրում, թուրքը միշտ թուրք է մնում, նույն Բարբարոսն է մնում, նույն Հայաստանն է մնում, նրան ներել ուղակի, ես չգիտեմ ինչ հայ պետք է լինի, դա հայ չի կարա պրոստը հայ լինի, չի կարա պրոստը հայ լինի, թուրքին ներել է, մենակ թուրքը կարա տենց բան ասի, միայն թուրքը կարա ասի, իսկ ինչ վերաբերվում է մեր գերիներին, ես միայն բոլոր մայրերին կառաջարկեմ, թող այդ նույն Լենանա, այդ նույն, ինչ էր անունը, Մակունց, Տուտունց, Կուկունց, չգիտեմ ինչ, եւ այլ, ու նույն Արայիկ Հարությունյանի բոլոր երեխաներին հավաքել, մեր գերիների հետ փոխել իրանց երեխաներին, միայն դա կարամ ասեմ, որովհետև շատ սխալ բան է, ես էլ եմ մայր, բայց նույն ճակատագիրը ես իրենց եմ ցանկանում, նույն ճակատագիրը, նույն կացնի տակով իրենք անցնեն, որ տեսնեն թուրքը, այդ նույն հաց ու ջուրը ոնց է տալիս, որ նստած ու պաշտում ու հələ մի բան էլ փառաբանում են ու հարևանություն են փնտրում նրանց հետ, թուրքը ոչ մի կերպ չի համակերպվի, որ մի հայ մնա ապրի, մի հայ, ես չգիտեմ, հիանում ենք ձեզանով համենայն դեպս, իսկ Աննային ուղակի պաշտում ենք։ Մերսի Մի հատ լույս դա, որ մեր կյանքի մեջ սենց հայտնվել է ու լուսավորում է մեր բոլոր երեկոները։
Մերսի։ Շուշան ջան, բարի երեկո ձեզ։ Միտքս ավարտել ուղղակի։ Ասա Շուշան ջան։ Նույն կերպ չեմ կարողանում անցնել բոլոր այն զոհված երեխեքի ծնողներին, որոնք որ ստրոկի պես Նիկոլի առաջ կռանում են եւ հաց ու աղ են տալիս նրան։ Ես չեմ իսկապես չեմ գիտակցում իրեն։ Սկզբում մտածում եմ, որ այդ դրաման ունեց այդ մարդկանց խելակորույս է դարձել, բայց չէ, ոնց։ Ավելի զգայուն, ավելի սրից ուղղակի սրիքի ծայրի վրա են իրանք զավակների կոչրել են այդ տականքի պատճառով եւ իրանք այդ տականքի առջեւ խոնարհվում են, հերիք չի։ Դե աճող սերունդին աղու հացով ստիպում են, որ այդ անասունի առաջ գնան եւ այդ երեխեքը վաղը մյուսին պիտի կլուն գովան, այսքան այդքան խեղված է լինելու այս երկրի ապագան։ Ես բան չեմ հասկանում, այդ ծնողներից բան չեմ հասկանում։ Աստված կարող պայ իհարկե։ Եվ աստված իհարկե լուսավորի գաքերի հոգին, բայց ծնողները պետք է երեխեքին արժանի լինեն։ Լավանիսուն մանկապարտեզ կգնան արդեն, մանկապարտեզում կգնան արդեն քարոջիկան, լավանիսը։ Բայց տեսեք, այս ամբողջ էտապում, ես մի տեսակ հասկանում եմ այդ բոլոր ծանր, մեր համար ծանր, գիտակից մարդկանց համար ծանր երևույթները, որոնց ականատես եղան 3 տարի, բայց այդ բոլոր երևույթները մենք պետք է արձանագրենք պետականության կայացման գործում կարևոր էջեր, վերնագրելով ինչ չի կարելի անել պետություն ստեղծելիս, կամ ինչպես չի կարելի վարվել պետությունը, որտեղ սա ինչ որ այսպես կռապաշտության էտապ է հիշվելու որպես անձի պաշտամունքի հայերի համար անհարիր էտապ, որը երբևէ չպետք է կրկնվի, այդպես չպետք է վերաբերվի ոչ մի Երանի հայ ճակատագրի մեջ հրաշք կատարվի առաջին անգամ ամբողջ հայոց պատմության ընթացքում այն նախնադարից սկսած, որտեղ շումերներից ենք համարվում։ Մատ ինչ-որ նոր շերտ բացվի, նոր աչք բացվի, չգիտեմ, դրա Շամբալայի աչքը մի հատ նոր դուռ բացի մեր համար, որ մենք սովորենք օրինակներ, սովորենք փորձությունների։ Մենք չենք սովորում։ Պատմությունը անընդհատ կրկնվում է, ձանձրալի, դժվարի մեջ լինենք անընդհատ։ Կոտորվել, վերածնվել Չյունիկի պես։ Այդ Չյունիկը մեր չեմ ուզում այդ Չյունիկ, աղավեսելը չեմ։ Կներեք, կարող եմ խոսել։ Խնդրեմ, Աննա ջան, բարև Աննա ջան։ Բարև ձեզ։ Ես զոհվածի քույր եմ։ Եվ իրոք շատ տեղին է ձեր դիտարկումը, հարգելի Շուշան։ Մեր անուշ տղեկի հոգուն իդեմս էր եղբոր լույս իջնի։ Ես բոլորի հետ մեռել եմ։ Ես հիմա գոյություն չունեմ։ Դուք ինձ ուղղակի չեք պատկերացնում։ Ես չկա ես մեռած էի։ Ես լրիվ համամիտ եմ ձեր այն դիտարկման հետ, որ այո, մեր այսօրվա այս զոհվածների ծնողները շատ մենք էլ չենք հասկանում ինչ են իրանց այդ կերպ պահում ու շատ քիչ տոկոսնա, որ այս պահին Նիկոլի ընդհանրապես կողմը չի ձգտում եւ իրոք չեն կարողանում հասկանանք նույնիսկ իրանք այդ աստիճանի ծախսված են նույնիսկ կարան այդ ձև իրանց երեխաարունը այդ ամեն ինչը մի կողմ դնեն ու սկսեն կռանալ նրա ոտքերի տակ խոնարհվեն անհասկանալի է մեզ համար ուղղակի մենք շատ մեծ ցավ ենք ապրում իմ եղբայրս 16 թվականին է զոհվել բայց այն վրեժը որ հիմա իմ մեջ է որ ինքը իմ եղբոր Արյան ներկված հողը տվել է Թուրքին դա արդեն ինձ լրիվ բավական է ուր մնաց որ ինքը իր մեղքով այդ ամբողջ զոհերը լինեին ու նա կարողանար ու այս վիճակին հասցնել Հայաստանը ես չեմ հասկանում ուղղակի որտեղ է զոհվել ձեր եղբայրը Մարտունի այո ես Արմայիս Ոսկանյանի քույրն եմ 16 թվականին է զոհվել իմ եղբայրը հասկաց ու շնորհակալություն եմ հայտնում ձեր արվեստի, ձեր երգի, հատկապես վերջի երգը Շուշան ջան շատ ցավից լեզվով է այդ երգը
շատ հուզիչ է։ Շնորհակալ։ Ու կխնդրեի, որ ավելի շատ երգեիք այդ հայրենասիրական երգերը, քանի որ այսօրվա այդ թուրքասերները իրանք վախենում են այդ երգերից։ Երգեք թող վախենան։ Շատ լավ էր, երգեք թող վախենան, բա Շուշան ջան։ Աննա ջան, ես ուզում եմ ասել ձեզ, որ հավատացեք իրենց ծախվածության աստիճանին եւ դեռ ընդունեք էլ, որ կան մի քանի աստիճաններ, որ մենք չենք էլ տեսնում։ Հավատացեք, որ կա դա է թուրքի դիվանագիտությունը։ Ես շատ մեծ ցավով եմ ասում, որ միգուցե լավ էր, որ մեր հայրենակիցները Հայաստանում այդքան էլ չէին հետևում Սիրիայի դեպքերին, որտեվ մենք որպես քրիստոնյա պետք է որ մտածեինք, թե ինչու են այս իգիլականները, ինչու են թուրքական զորքերը քրիստոնյաների հետ այլ կերպ վարվում։ Դուք գիտեիք, որ քրիստոնյաներին այլ կերպ են մորթում, քան մուսուլմաններին։ Հասկանում եք։ Մուսուլման զինվորներին, որ Սիրիայի կառավարական բանակից են, գնդակահարելով են ոչնչացնում, քրիստոնյաներին խաղաղ բնակիչ, առանձնահատուկ դաժանությամբ։ Մենք չէինք իմացել Հայաստանում, դոյս ես հետևել եմ ու ես զարմանում եմ ոնց կարող է, որտեվ մենք եթե առաջին քրիստոնյա ենք եւ քրիստոնյա ենք մեզ անվանում, մենք պետք է յուրաքանչյուր քրիստոնյա կյանքի համար, որը նման անարդար կերպով է ջնջվում եւ ջնջվում է զուտ, որովհետեւ քրիստոնյա է, մենք այդտեղ պետք է իրավապաշտպանություն անեինք։ Եվ Սիրիայի դեպքերին նայելով էր, որ ես զարմանում եմ, ոնց կարան Հայաստանում մարդիկ իրենց անվանեն իրավապաշտպաններ, սորոսական կառույցներից չգիտեմ որտեղերից, որոնք Հայաստանում ճանապարհներին, չգիտեմ, ապուշ շոուներ կազմակերպելով, ոչ ազգին, ինչ էին գրում, ոչ ազգ, ոչ ընտանիք, ոչ բանակ, ինչ որ այս Լարա Ահարոնյան անասունուհին, որ դա էր քարոզում Հայաստանում, որ զորով ուզում են Հայաստանը նկարագրեն որպես բռնատիրություն, որպես իբրև թե մարդկանց, չգիտեմ, դեմ ինչեր են անում, որ կողքը մի ժամ, 1.5 ժամ հեռավորության երկրում, քո միս ու արյուն քո հայրենակցին, հենց հիմա բնաջնջում են ամենաստոր կերպով։ Ու դու ոչինչ չես անում, այդ ծախվածության մակարդակը այդ աստիճանն է։ Ու մենք էլ անենց թմբիրի մեջ էին հայերը, դրա համար ես չեմ հասկացել ոչ 2018-ի դմդմփուն, ոչ հասկացել եմ ոնց իրան կարող են տեսնել այս տարօրինակ բանակցային գործընթացը, ինչ որ իր զրոյական կետը, ոնց կարան լսեն, իրանք զոհվել են հանուն ոչինչի, ինչ որ մի ոչնչություն, նստի ու ասի, որ ձեր տղաները զոհվել են հանուն ոչինչի, ու այն ժամանակ էլ բունտ չեղավ։ Ու ասի կարևոր չի ով է սկսել պատերազմը, ոնց կարաս ասես, միջազգային իրավունքի ամենահիմնարար նորմերից մեկը նման պատերազմի դեպքերում, առաջինը ով խփեց։ Այդքան կուրացած, այդքան չգնահատել այդ կյանքը, որ ձեր իսկապես զինվորի արյունով լվացած հողը, այդքան տենց թեթև սոլիկ ձևի վերաբերվել այդ ամեն ինչին։ Այո, այդ ժամանակին, երբ այդ խոսակցությունը եղավ, իմ մայրը գրեց Facebook-ում անընդհատ խոսեցին այդ մասին։ Բայց ոչ մի ծնող չմիացավ իմ մորը, ոչ մեկը։ Զանգեմ էլի։ Հա, խոսեք Աննա ջան։ Հա, ու դեռ այդ ժամանակ միայն ապրիլյանն էր, ոնց որ ապրիլյանի ծնողներն էին, որ իրանք պետքա առաջինը թարմեր դա ամեն ինչը, որ ոնց զոհվել են հանուն ոչնչի եւ շատ զարմանալի էր նույնիսկ այդ պահին, որ ես կասեի միայն իմ մայրն էր, որ գրում էր անդադար, որ այս ինչա կատարվում, որ ամեն անգամ դրանց այդ դավաճանական այդ հայրերի այդ ամեն ինչի հոտը զգալով ամեն անգամ մայրս նշում էր, որ դրանից վատ հոտ է գալի, սա ինչ է կատարվում, ոնց թե մայրերը ոչ մեկը, ոչ մի արձագանք, մեծ մասը այդ մայրերի, ինչ որ հիմնադրամների, չգիտեմ, ամեն մեկը իրա սենց հանգիստ, Աննայի հետ լուսանկարվել, այս կողմ, այն կողմ ու դա շատ տհաճ ու տգեղ երևույթ է, այդ պահին, որ մենք նայում ենք, մենք սետ ամաչում ենք ուղակի ու այն իրանց այն մանր քայլերը, որ կարան քեզ քո գրածի տակ լայք
տղաներից, yani դու բան ես էլի, Նիկոլին չես սիրում, մեր աննման Աննային դու բան ես ասում, ճիշտ ասում, բա ինքը լավն է, ինքը ճիշտ ասում, ինչ ասում է ճիշտ ասում, տղաներ հանուն ոչնչի զոհվեցին։ Բա, այդ պրոպագանդան է։ Ուղղակի շատ ցավ եմ ես ապրում, ես չգիտեմ։ Յուրաքանչյուր կորուստ յուրաքանչյուրի կորուստնացա։ Ես ամեն անգամ, որ ցույց են բերում, որ երեխեք Շուշան ջան, լավ չի լսվում։ Չի լսվում տանեմ, Շուշան, տեղդ փոխել ես։ Ուրեմն մի հատ բան կարդամ հիմա եկավ։ Շուշան ջան, մինչև քո գալը։ Ալո։ Հա, հիմա լսվում է, հələ ասա։ Ես չգիտեմ ինչը որտեղ լսեցիք։ Չենք լսում ընդհանրապես, շատ վատ էր կապը։ Հիմա լավ է։ Փառք Աստծո։ Չէ, ուզում ասել, յուրաքանչյուր ինֆորմացիա, որ բերում են, ասենք 2 հոգու դիեն գտել կամ 10 հոգու դիեն գտել կամ 70 հոգու, բոլորի հետ հավասարապես մեռնում եմ ես ամեն անգամ։ Աստված իմ ասում եմ, դեռ արդեն 6.5 ամիս կլինի շուտով, որ պատերազմը բրցել ամենք դեռ մարմինները ունենք, որ չեն հասել իրաց ընտանիքներին։ Սարսափելի է սա։ Եվ այս ամեն ինչը ողբերգության ֆոնին կան մարդիկ, որոնք որ համարում են, որ Թուրքիան այնուամենայնիվ մեզ թշնամի չի, մենք ենք մեր թշնամին։ Մենք որ մեր թշնամին ենք, ու մեր մեջ որ կան լիքը թուրքի թերմացքներ, հուդաներ 30 արծաթով երկիրը ծախելու պատրաստ։ Մենք դա գիտենք, մենք մեր կաշվի վրա ունենք դա արդեն 3 տարի է, մինչ այդ էլ ավելի զգայունները զգում էինք արդեն։ Բայց որ ծնողները կարող են ներել իրենց երեխեքի կորուստը ստահակներին, ուղեղս չի մտնում ոչ մի կերպ։ Այսինքն երբ որ կադրեր եմ տեսնում, ուզում եմ երեխեքին գնալ ներողություն խնդրեմ, որ դրանք իրանց ծնողներն են։ Ոնց, արա, ոնց։ Ուզում եմ մի բան կարդամ, Շուշան ջան։ Հիշում եք, չէ՞, Թուրալ Գանջալիևին։ Թուրալին հիշում ես, որ իրան Թուրալ Գանջալիև կար մի հատ, որին սարքեցին Արցախից ինչ որ տենց բան, մեջլիսի անդամ, հիշում եք, չէ՞։ Նիկոլը որ գնաց հայտարարեց, որ կա Ղարաբաղի ադրբեջանական համայնք ու կա Ղարաբաղի հայկական համայնք։ Հետո ասեց ոչ թե կա դե ֆակտո Արցախի հանրապետության իշխանություն, կառավարություն, այլ կան ընտրյալ ներկայացուցիչներ։ Համաձայնվել էին այդ արտահայտության հետ, որից հետո եղավ ադրբեջանական մեջլիսում ընտրություններ եւ ընտրվեց իբրև թե Խանկենդի շրջանից Թուրալ Գանջալիև, որը նաև հայերեն լեզվով վիդեո էր պատրաստել ու պատմում էր, որ ինքը Շուշիում է մեծացել, ինչ որ այդպես մանկությունից, ինչ որ տենց հուզական պատմություն էր պատմում, գրողուսև ջանդամություն։ Հիմա ինքը Twitter-ով բան է գրել։ Կարդամ շապերով տղամարդ էր, չէ, ինչ որ տենց։ Նա տենց լագոտ գրել է ուրեմն այսպիսի բան, անգլերեն եւ ռուսերեն։ Այս տղեն հետո ընտրվելուց հետո պարբերաբար ընդունելության էր արժանանում Ադրբեջանում ԱՄՆ դեսպանի կողմից, Բրիտանիայի դեսպանի կողմից, Ֆրանսիայի դեսպանի կողմից, ՄԱԿ-ում ինչ որ նախաձեռնություններով էր հանդես գալիս, հայտարարություններ անում։ Նորմալ է։ Հիմա կարդամ ինչ է ասել այսօր, երեխեք ջան։ Скоро мой офис будет работать с Ханкенди.
В настоящее время рассматриваются возможные места для нового офисного здания в городе. Как депутат, представляющий всех жителей Ханкенди, независимо от их этнического происхождения, я сделаю все возможное, чтобы хорошо всем служить. Ба? Լսեցիք? Հաստորեն պլաններն է։ Ես հենց նոր էի ասում քեզ, որ այսօր իմ էջում որ նայես, հենց պապիս դրել եմ եւ Արայ Հարությունյանը ցենք եմ արել, թե շատ հետաքրքիր թե ինչ պիտի պատասխանես դու այս հայտարարությանը։ Ինչ պետք է կողքի օֆիսը, շուշ, կողքի օֆիսը ինքը որտեղ էր նախագահականում էր օֆիս տվել Աննա Հակոբյանին Արայք Հարությունյանը, որ մեր տղեկին տաներ մորթեր բայրակթարի տակ, երևի այդ նույն օֆիսում էլ կնստի։ Իրար հետ նստելու են, մեր հարցերը լուծեն։ Ու այդ մարդը ընդեղ իշխանությանը ու իժան այդ Արթուր Օսիպյանով հանդերձ ցույցեր են կազմակերպել ու խոսում են կոռումպացված գեներալներից ու ասում են գեներալների սեփականությունը պետք է պետականացվի, մենք պետք է վերցնենք ինչու իրանց արևին կուլակաթափության, չգիտեմ ինչ, Քարուքանդ Ստեփանակերտում, Քարուքանդ Արցախում, ինքը սենց ալիք է ստեղծում։ Այսինքն գեներալներ, որոնք դեմ են կանգնելու այս ամեն ինչին, հիմա դրա դեմ Իժան, որը քշում է շատ թանկանոց մաշնա ու ամբողջովին վերանորոգում էր իր տունը թամ-թազը, շատ թանկ չգիտեմ ինչերով, հիմա իրականացնում է Աննա Հակոբյանի ծրագրի շարունակությունը։ Բարձր։ В общем, այս է երեխեք ջան, հասել ենք։ Իվանա, մանաջա, ուրեմն մենք ես ապրում եմ ասեցի արդեն Հոլանդիայում, Դեսած եմ վախենում։ Անխատ։ Ու մնա։ Ասա Լուսինե ջան։ Ուրեմն այդ ստեղ տանս դիմացը աշխատում են ինչ-որ բաներ, փողոցներ էին վերանորոգում։ Հիմա այնտեղ տղամարդիկ աշխատում են, ես զբաղվորեր են այդպես փողոցի աշխատողներ, ասում եմ մեկին իրան այդպես խնդրում եմ ասում եմ հնարավոր է որ այսքան տեղը իմ տան դիմացին այսքան տեղն էլ էլի քարերից դնեք որտեղ հարմար է մտնել դուրս գալու համար մեկ էլ էս տղամարդը դու նայում եմ տենց մուքի վրա ասում է ինձ եթե հայ ես կամ հույն ես չեմ անելու ու սենց նայում է ինձ աչքերիս մեջ ասում եմ ինչի ասում է եթե հայ ես ու հույն ես չեմ անելու եթե մարոկանցի ես կամ թուրք ես անելու եմ Հա, ու ես ոչինչ չասեցի, իհարկե դուրս գնացի, մի քիչ հետո դուրը բացել եմ դուրս գամ, մի հատ տենց ավելի բացի վրա տղամարդ մոտեցել է ինձ, ասում է ռուսերեն, ասում է գիտես, կարող է ռուսերեն ես խոսում դու, ասում եմ դու ինչ իմացար, ասում է ես դες նմանացեցի քեզ հայ, ասում է ես էլ լեհ եմ, ես կարամ անեմ, ասում է, բայց ասում է ես հարցնի ասի, ու ինչ ազգ ես, ասում է ես են ասեցի, սա երևի իտալացի է, իտալացու նման է, պատկերացնում եք Խայտարակությունը եւ այս ազգը եւ ես այստեղ ապրում եմ պատկերացա դեմոկրատական այդպես երկրում ոչ մի բան չունեմ թուրքերի հետ բայց թուրքը ոնց որ նոր Դիպրոսիկին ասեց թուրքը մնում է թուրք որովհետեւ տեսից նայում աչքերից հայրենիքը չի սա բայց նայում աչքերից մեջ ասում է եթե հույն ես կամ հայ ես ասում է չեմ անելու բա մի բան կարող եմ մի բան ավելացնել այսինքն բան չի փոխվել իմ տակտիկներն էին ասում իհարկե ընկերություն մի արա, երբ որ շփվում ես հետո միշտ մեջքի հետևը ունեցի քո բանը։ Դականակը։ Հա։ Այո։ Բարի երեկո Շուշան ջան, ներս եմ ուզում ասել, դականակը ունեցի միշտ մեջքիդ պահած։ Մեզ տատիկս էր ասում։ Այսպես մենք ենք ասում թուրք, մոնիմա թուրք։ Այսինքն Ինչ նոր ալիկայքնա քննադատական տամիկազենի փոխա։ Բարի երեկո։ Այն սովետի ժամանակով երբ դեռ գնալ գալ կար բոլորի միջև, բոլոր ազգերի միջև, պապիկս միշտ ասում էր, որ եթե դու գնաս Ադրբեջան կամ Թուրքիա, առևտուր անես, ամեն ինչ կդիմավորեն, հաց կտան, կքնասեն, բայց այդ մեծ հարց է դու առավոտ կարծանաս, թե չէ։ Բացի դրանից ես հա Շուշան ջան ես անձամբ եմ ձեզ ճանաչում չգիտեմ դուք դժվար թե հիշեք դեռ շատ տարիներ առաջ Մաշտոցի վրա TX5 կար լեղ ջազ էինք երգում մեկ-մեկ
ու Take 5, հա, այն պատվալային։ Երբեք չեմ երկել։ Ոնց Girls of Ipanema ենք երկել, մի ասին դաշնամուրի վրա, շատ լավ հիշում եմ։ Գուցե հյուր եմ եղել։ Հա, որպես հյուր եք եկել, այո, չեմ ասում աշխատել եք, հյուր եք եկել։ Հա, իհարկե, որտեղ ես մի քանի անգամ աշխատել եմ իհարկե։ Չէ, ես էլ չեմ աշխատել, ես էլ հյուր եկել, հա, բայց համենայն դեպս տենց իմ ծնողները կեսը Ղարաբաղցի են, մամայիս կողմը Ղարաբաղցի են, երևի դուք էլ ճանաչում եք Ղարաբաղցի Այանա, Մատեն Ասրյան։ Հայրս էլ Ոնց չեմ ճանաչում։ Հա, իմ մաման է Շոշան ջան։ Դե պատկերացնում եք։ Հա, իշքան մենք ասենք համ զոհեր ունենք, համ վիրավորներ ունենք, որովհետև մաման Վանք գյուղից է եւ մեր բոլոր հարազատները այնտեղ են։ Հա, շատ ցավ ենք ապրում, կարող եմ ինչպես Տատիկիս մայրական կողմի շեններ բանա նոր առաջաձորն է Վանքի կողմի միջապես որտեղ որ 17-րդ դարի վերջին տեղափոխվել են Ղափան, Սյունիքի շրջան եւ Ղափանում հիմնել են նոր առաջաձորը Մեդիկ Ստեփանյանների հայտնի տողնա Սմբատ Մեդիկ Ստեփանյանը մարնա, որը որ տարիքից քերին, որը որ առաջին էլեկտրականությունն է բերել Ղափան, Ռոյալ են ունեցել իրենց տանը Շուշ կապը գնաց էլի, Շուշան ամեն ինչը դար Նիկոլոս տեղա, Աննան ջան։ Մի բան անելուց կլներ է գաջուկան դե արի մի ասա։ Մի հատ բան էի ուզում, բայց հիմա լսվում է, հա։ Հենց ասում ես գաջուկա անցնում է։ Չվերջացրեցիք ոնց որ Շուշան ջան։ Ապանում եք ես դերկասմ էի շնիկը դե հիմա ասում եք լսում եք հա հիմա լսում եք հա Շուշ խոսա Լիլիթ մաքունցն է մտե խառնում է, գիտեք մեր չափը երևի։ Աննա ջան, թուրք իրանում զումա երևի տանի գերի, եկելա փնտրի։ Աննա ջան, շատ կարևոր բան էի ուզում ասել, վերաբերյալ, դե որ ես ասենք արտասահմանում եմ Շտուտգարտում, դուք գիտեք որ ասենք արտասահմանում մտնում են։ Հա։ Թուրքերը շատ են։ Ինչ որ ուզում են նոր օրենք վերանայեն, այսինքն ոչ թե Բունդեսթագում, այլ ամեն ոնց որ հողը իր մոտ, ասենք հայ ազգանուն կրողների ժամանակավոր հնարավորություն տան ազգանունները փոխել, որտեղ ստեղ բոլոր փոստարկղների վրա ասենք ազգանունները գրածա, իսկ գորշ գայլերը քնած չեն, էլի այդ հարցով ուզում են զբաղվել։ Քանի որ այդ լուրերը տարածվում է, ինչ որ այտենց ուզում են նոր օրենք անել։ Ես մի բան եմ ուզում ավելացնել Գերմանիայի մասին էլ, Հոլանդիայի մասին էլ, Էրդողանը տարել է հստակ քարոզարշավ այդ կողմերում, ընդ որում ոչ թե քարոզարշավ Թուրքիայի ընտրությունների ժամանակ, այլ երբ որ այդտեղ եղել է այդ երկրներում ընտրություններ, կամ ինքը, կամ իր կուսակցության ներկայացուցիչներ, նույնիսկ տեղական գրասենյակներում, որ որոշ մզկիթներին առընթեր հենց իրանք էլ աշխատացնում են, իրենք եկել քարոզչություն են արել առայն, թե Հոլանդիայում, Գերմանիայում բնակվող թուրքերը տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում, պարլամենտական ընտրություններում, ում իրանց ձայնը տան։ Ու այդ նույն Եվրոպայում է ինքը այդ ճառերը կարդացել, որտեղ ասել է, որ դուք նպաստներով ու չգիտեմ այդպես տիպը բանը քիչ միջոցներով ապրելով հանդերձ
մի զլացեք, շատ երեխաներ ունեցեք, որովհետև քրիստոնյա Եվրոպան գնալով պակասում է, եւ մենք պետք է այդպես այդ ապագայի մասը լինենք Եվրոպայի, ու այդ քարոզչության ընթացքում, երբ որ Հոլանդիայի դեպքում եղել է միջամտություն իր ուժերի կողմից, Հոլանդիայի հատուկ ծառայությունները ինչ որ դոսիե են բացել, որպեսզի հասկանան իր ներազդեցությունը, քիչ առաջ Լուսինեն էր ասում, որ քիչ թե շատ ժողովրդավարական երկրում ենք ապրում, ու շատ իսկապես իրենք համարձակություն են առել, որ այդպես արտահայտվում են, Գերմանիայում էլ են շատ այդ դեպքերը, Հոլանդիայում էլ են շատ այդ դեպքերը, ու նույնիսկ փորձել են հետաքննել դա, հետո где-то մի 3-4 շաբաթ առաջ արտահոսք ա եղել, որ ահա սենց դոսիե կա հատուկ ծառայություններում Հոլանդիայի, թուրքական էս Էրդողանյան իշխանության ներազդեցությունը ներհոլանդական ընտրությունների վրա, ու իրանք նույնիսկ փորձել են գտնեն բանը, ով այդ արտահոսքը արել, հասկանում եք, այնքան հետաքրքիր է, որովհետև այն ժամանակ են դա անում, որ Մակրոնը սկսել է իսլամի վերաբերյալ շատ զգայուն խնդիր բարձրացնել ամբողջ Եվրոմիությունում, որովհետև ինքը խոսում է քաղաքական իսլամի մասին, ինքը ուզում է տարանջատի իսլամը որպես հավատք, որ դու կարող ես պաշտել ապրելով այլ երկրում, եւ իսլամը որպես ներգործության մեխանիզմ, որպես քաղաքական գործիք, որով դու փորձում ես ներազդել այլ երկրի այդ առանցքային սկզբունքների աստառի վրա, մարդու իրավունքներ, խոսքի ազատություն եւ այլն, այսինքն դու օգտագործելով այդ խոսքի ազատության ինստիտուտը, դու սկսում ես ստեղծել շարիայի օրենսդրություն կամ այդ մենտալիտետով ես սկսում քեզ պահել, ու իրանք այդպես էլ անում են, ընդ որում այդ համայնքներում հենց դա էլ գործում է, ուժն է ծնում իրավունք սկզբունքը, որ թեկուզ եւ այդ երկրի օրենսդրությամբ իրենց արգելվում է, իրանց ինչ որ շարիաթի կանոններ ու չգիտեմ ինչեր ներազդել է, բայց իրանք դե ֆակտո ստեղծում են, կոչվում է, Անգլիայում էլ են այդ անում, կստացի, շարիաթի գոտի են իբր թե ստեղծում, որ այստեղից, եթե դուք այլ հավատքի կրող եք ու այս կետից մտակ մեր թաղամաս, դուք պետքա փակեք ինչ որ ձեր գլուխները կամ այդպես համեստ հագնված լինեք, ձեր ձեռքը ալկոհոլի շիշով պետքա չլինի, դուք չեք կարա ստեղ հայհոյեք ու չգիտեմ ինչ չանեք ու կապ չունի, իրանք այդ համայնքները որտեղ ապրում են, վրոդի եկել են որպես տնտեսական միգրանտներ, սկսում են ենթարկել իրենց կանոններին, իրենց կանոններով ճուժոյ մանաստիր են մտել։ Ու այդ ամբողջ փափուկ ուժի լոբինգը, որ դա ընդունելի է կամ երկխոսության մեջ ներգրավենք բան այդ եվրոպական իշխանությունների հետ, այդ լոբինգի փողը ֆինանսավորումը տալիս է թուրքական իշխանությունը, պատկերացնում եք։ Թուրքական բան կա, պատկերացրու իր կաբինետի, սրանց կաբինետի մեջ կուսակցություն կա, որ կոչվում է մտածիր, թուրքական, հենց հիմա կա նաև քրիստոնյա դեմոկրատական կուսակցություն, որոնց երևի 1/3 մասը թուրքեր են, ու ես միշտ հարց եմ տալիս հոլանդացիներին, ասում եմ դուք քրիստոնյա դեմոկրատական կուսակցություն ունեք, ու ձեր քրիստոնյա դեմոկրատական կուսակցության մեջ թուրքեր կան, որոնք քրիստոնյա չեն։ Ինչ ձև է, իրանք ասում են, հա մեր մոտ դեմոկրատիա է, բայց այդ նույն դեմոկրատական այդ տարերը, ոնց որ դու նշեցիր, փողեր են ստանում Թուրքիայից բաներ են բացում, մզկիթներ են բացում, դպրոցներին են ֆինանսավորում, որ իրանց այդ հակադեմոկրատական, այսպես ասած, հակաքրիստոնեական գործունեությունը բանաներ, սրանք էլ ես չեմ տեսնում, այսքան տարի ապրում եմ, չեմ տեսնում, որ ինչ-որ մի բան են անում, բայց որ ասենք առանցին մարդկանց հետ խոսում ենք, ասենք մեր շրջապատից, որոնք դեմոկրատներ են, SNN-ն են, այդ կազմակերպություն կուսակցությունների մեջ, ասում են, դե մեր իրանք վաղուց են եկել, իրանք արդեն հոլանդացիներ են դարձել, անձնագրեր ունեն, ես էլ գդալուց հետո ամուսնուս ասում եմ, անպայման, դե սպասեք, հեսա ձեր գլխին էլ տեսեք ինչեր են անելու, իհարկե։ Հա, բայց կարող եք մի հատ էլ հարց տաք իրանց, իրանք որ այդպես գլխակապերոման են գալիս, իրանց 10 կեքով ու ես միջերով։ Դուք տեսել եք ստեղ Եվրոպայում որևէ մեկը խաչը դոշին գցած դուրս գա հանգիստ։ Նման բան գոյություն չունի այստեղ։ Եվ եթե պարլամենտում ինչ-որ մեկը խոսում է, որ շատ է ինչ-որ այդ իսլամիզմը ստեղ տարածում, իրան որպես նացիստ են անվանում։ Շատ ճնշում են ու ահավոր է։
Չէ, այստեղ տենց բանը չկա, սրանց թուրքերը գլխաշորով ման չեն գալիս, այստեղ մարոկանցիներն են շատ գլխաշորներով, բայց թուրքերը շատ ավելի առաջադեմ են, բայց իրանց կաբինետի մեջ, սրանց կառավարության մեջ շատ թուրքեր կան։ Ես միշտ հոլանդացիներին հարց եմ տալիս, ասենք ծանոթ հոլանդացիներ ունենք, որոնք խելացի մարդիկ են, լավ աշխատանքներ են ունեցել ժամանակին, հիմա չեն աշխատում։ Հարցնում եմ, ասեմ, դուք ո՞նց եք թույլ տվել սրանք մտել են այդքան շատ քանակով, որտեղ 1-2-ը չեն։ Երևի մի 20-30 հոգի թուրք կա սրանց կաբինետում նստած։ Ու ես միշտ ասում եմ, տեսեք, հայերին ինչ են անում, ուրներին ինչ են անում, դուք չեք վախենում դրանցից, բայց չէ, մենք գիտե, իրանք շատ վստահ են իրանց կառավարության վրա, ասում են, մերոնք հասկանում են, որ իրանք թուրք են, ու բոլորը չեն, որ տենց ռադիկալ են, իրանք պատճառաբանություններ գտնում են, բայց իրանք չգիտեն, թե թուրքերի պոլիտիկանետի մենք կիմանանք եւ ուրները կիմանան իրանք, չգիտեմ, իրանք կամ իրանց մի ամիտի տեղ են գնում, կամ իրոք չեն հասկանում, կամ իրանց քաղաքականությունն է ստիպում, բայց ամենայն դեպս հələ որ թողում են սրանք տենց ակտիվ գործում են, շատ ակտիվ են։ Քնած չեն, իրանք ակտիվ աշխատում են, մենք էլ պետք է ակտիվ աշխատենք։ Այո, իսկ հայերը հենց են տրամադրված թուրքերին, ես ասում եմ, նայում եմ աչքերիս չտեսնում եմ, որ ես մուք եմ, հոլանդացի չեմ, ասում եմ, եթե հայ ես կամ թուրք ես, ես այդ բակը չեմ սարքելու։ Ասում եմ, ձեն չեմ անում, ես նայում եմ իրան ու ձեն չեմ անում, որտեղ մտածեցի ոնց որ հիմա այս օրերին էր մեր պատերազմի օրերին էր։ Ու ես դեն չանեցի, որտեղ ես էլ երեխեք ունեմ, թորներ ունեմ, գիտեք, դե իսկ հայերը որ տենց վստահ են, որ օ, Թուրքի հետ սենց, Թուրքի հետ նենց, մենք ստեղ ենք վախենում արդեն դրանցից։ Աննա ջան, եթե կարելի է մի Բարև ձեզ, Տեր Սողոմոնն էլ է այստեղ, եթե դեմ չեք, Տեր Սողոմոնի տամ խոսքը, Անահիտ ջան։ Թող հարցնի, Աննա ջան, Հա, լավ, Անահիտ ջան, խոսեք, հետո ասածս վերաբերում էր ջան, ասած այդ տարբերակներին, հա, որ իրենց թաղամասներն են ստեղծում, ճիշտ ասած այդ մեթոդը Ֆրանսիայում կիրառվել է մոտավորապես 50-ական թվականներին հրեաների կողմից, այսինքն իրանք բնակարաններ էին գնում, հետո ասում էին, որ այսօր շաբաթ է, ամբողջ լույսը անջատում էին եւ այլն, ու մնացածը թողում գնում էին այդ թաղամասից, ու տենց իրանք վերցնում էին այդ թաղամասերը։ Հիմա ոնց որ այդ նույն բանը անում են արաբները տարբեր ստեղ տեղերը, այսպես ասած։ Այսինքն եթե ընդհանուր չի կարելի դեմքը ծածկել, հա, ամբողջ դեմքի մասնագծքը, ապա իրանց թաղամասերում կարելի է անել ամեն ինչ, ոչ ոք չի էլ մտնում։ Հա, մերսի։ Այո, Տեր Սողոմոն։ Ասորնությունը բոլորիդ։ Շնորհակալ ենք, բարի երեկո ձեզ, բարի ուշ երեկո։ Աննա ջան, նախորդ լայվից մի քանի անգամ ուզեցի փորձեր անել, մի դիտարկում անելու, այնքան հետաքրքիր էր, որ այսքան ուշացավ, էլի, բայց համբերությամբ լսում էինք։ Կարելի է մի դիտարկում եւ հարց չի, ուղղակի մի դիտարկում, իսկ քննությունը, վերլուծությունը քաղաքական դուք կանեք։ Հա, խնդրեմ, մեծ հաճույքով։ Նախ քանի որ դաշտը փոխվեց, լայվը մեր երկչուհուն իրապես սրտանց կամենան, որ իր աստվածար դուր ձայնը անսպար լինի։ Շուշան Պետրոսյանի։ Շնորհակալ եմ, տեսնեմ, հələ իր գիծը այդքան էլ լավ չի, կարող է լսում է, չի կարողանում խոսալ։ Տեսեք Աննա ջան, ուրեմն հոգևոր, էլի հոգևոր մոտեցում պիտի անեմ։ Դուք մի քանի անգամ շեշտեցիք քաղաքական տեսողության մասին, այսինքն բաներ կան, որ չեն տեսնում այլոք, քչերն են տեսնում, եւ ասեցիք, որ Երանի քաղաքական գեղեցկականությունը այդքան պարզ լիներ։ Այդ կյանքում էլ կան բաներ, որ ասենք բացատրում ես, մարդիկ այլ կերպ են հասկանում, ասում ես, միթե չես տեսնում։ Եվ հոգևորի մեջ էլ է այդպես, առավել ևս հոգևոր
տեսողությամբ դաշտը լրիվ այլ է եւ ինչքան որ բարձ ու հստակ է, այդքան էլ բարդ է։ Մեր ես ուղղակի պատմական ակնարկով հետ գնալով ասեմ, պատմությունը ցույց է տալիս, որ միշտ ժողովրդի մեջ կա ընդվզում, որը գալիս է նրա անհասկացողությունից եւ իշխանների որոշ նույնիսկ իշխանների մեջ ընդվզումներ է լինում, երբ որ իրավիճակը չեն հասկանում եւ բաներ կան, որ ասենք երկրի վրա կանգնած տեսնելը հորիզոնը լրիվ այլ է, բայց աշտարակից լրիվ այլ է եւ առաջնորդը գեոքաղաքականությունը տեսնում է լրիվ այլ ձևով, բայց ժողովուրդը միշտ ընդունակ է այնտեղ, որտեղ ինքը չի հասկանում, նաև իշխանները, ոչ միայն ժողովուրդը, որոշ իշխաններ, այնտեղ պատմության օրինակներն են բերում, այսօրվան չեմ անդրադառնում, այնտեղ, որտեղ չի հասկացել, անհամբերություն է ցուցաբերել եւ ընդվզել է, որը բերել է մեծ աղետների, գլոբալ աղետների եւ օրինակ խոհեմ առաջնորդներ կան, որոնք խոսում են քաղաքական դաշտը տեսնելով, երբեմն համբերում են, երբեմն առաջ չեն ընկնում, բայց դա դուր չի գալիս նրանց, ովքեր որ չեն տեսնում այդ դաշտը եւ սկսում են ընդվզել։ Դրա համար պետք է եւ պատմության մեջ միշտ շահել են, հաղթել են այն առաջնորդները, որոնք իրենց արտաքին քաղաքականությունը վարելով ըստ իրենց տեսողության, նաեւ ներքին դաշտում կարողացել են դիմակայել ժողովրդի եւ որոշ իշխանների անզուսպ կրքերին։ Այո։ Եվ երբ որ նախ պիտի այդպիսի դաշտ կարողանա ստեղծել, որ այդ անզուսպ կրքերին դիմակայես, որտեղ մարդիկ կարող շատ լավ մարդ է, ասենք արի մարդ է, բայց անհամբեր է։ Այո։ Եվ շատ կարևոր է, որ մեր քաղաքական գործիչները իրենք այդ բարի լծակները օգտագործեն ժողովրդի անզուսպ կրքերին դիմակայելու եւ պատմական շատ առաջնորդներ, զորավարներ, մանավանդ որևէ նախաճակատամարտյան շրջանի կամ որևէ հարցի լուծման այն նախաշեմին, որ արդեն պիտի լուծվի, իրանք ցուցաբերում են երբեմն նույնիսկ անտանելի համբերություն, որը կողքից դիտվում է գործ չանելու երևույթ եւ սկսում են ընդվզումները եւ մեծ աղետներ են լինում։ Շատ կարեւոր է, որ այսպիսի քաղաքականություն տարվի, որ խոհեմությամբ մոտենան, որը ընտրելն է խորշելի եւ ընդունելի բաների։ Խոհեմ մարդը ինքը հասկանա, որն է խորշելի կհեռանա։ Եվ բնական է, ինչ որ ընտրում է, մարդը պիտի կատարի, մանավանդ եթե քաջ մարդ է, բայց եթե համբերություն չունեցավ, չի կարողանա դիմակայել այդ կրքերին։ Շատ լավ մարդիկ երբեմն անհամբերությամբ առաջ են գնում եւ մասնատում, պարակտում է լինում պատերազմից առաջ, գլխավոր ճակատամարտից առաջ կամ հաղթական ելքից առաջ։ Այո։ Այ քաղաքական իմաստով հետաքրքիր կլինի քննարկումը ձեր այս հոգևորը քաղաքական խողովակով անցկացնելը, որը ինձ թվում է շատ կարևոր է, որ դիմակայեն այն անզուսպ կրքերին
որոնք անհամբերությամբ ցուցաբերում է ժողովուրդը, որտեղ իրականում չի տեսնում այն ինչ որ աշտարակից տեսնում է առաջնորդը։ Այո, շտակ է։ Շնորհակալ եմ։ Քաղաքական դաշտում դա սովորաբար ենթադրում է առաջնորդների կողմից վարած որոշակի քաղաքական գծերի ավելի պարզաբանված բացահայտում ընդհանուր հանրության շերտերում։ Եվ նման դեպքերում պետք է պետական մոտեցում լինի, մշտական ծրագրերի միջոցով, դա կարող է լինել լրատվական կամ մեդիա դաշտի միջոցով, դա կարող է լինել ազգային մամլո միջոցների միջոցով եւ որքան կարելի է ընդարձակված աշխատել հենց բոլոր շրջաններում, բոլոր գյուղերում, այսինքն կրթական ցենզի որոշակի մակարդակի ապահովում պետք է լինի։ Գեոքաղաքական նոր իրողությունները ինչ որ պարզաբանված ձևով բոլորին բացահայտելու համար, որովհետև իրոք շատ տարօրինակ է ինձ համար, որ տեսեք այդ NGO-ները, հասարակական կազմակերպությունները դրսի ուժերի կողմից հովանավորված, որոնք եւս իրենց ակունքներում հանձին իրենց ֆինանսավորողներին ունեն դավանաբանական ակունքներ, այսինքն չարի ուժը շատ ավելի կազմակերպված եւ պիրամիդալ հիերարխիայով է աշխատում եւ այդ պիրամիդայի որոշակի ենթաճյուղեր գալիս են հասնում են ընդհանուր մինչև մեր գողտրիկ երկիրը եւ իրականացնում են ընդհանուր գլոբալիստական քաղաքականության մեջ իրենց դերը, իրենց գործառույթն են իրականացնում եւ դա այնքան հեռացած է այդ վերին աչքի դաշտից, որ ավտոմատ է աշխատում, լավ յուղած մեքենայի պես, ինքը այսպես շարժիչ ուժ ունի, որը այդ ուժը մասնավորապես 3 դար պատերազմ չտեսած իր հողի վրա Ամերիկայի Միացյալ Նահանգներից է հիմնականում կառավարվում եւ գործում է որպես ինչպես էին ասում այստեղ Հայաստանում էլ այդ գունավոր հեղափոխության մասին իբրև թե սա ինքնաբուխ է այդ հասարակական կազմակերպությունների ներազդեցությունը իրենց քարոզչության մեջ մարդու իրավունքների հասարակության 21-րդ դարին հարիր հասարակության իբրև թե արժե համակարգերի առանցքային սկզբունքների վերաբերյալ այդ ամենը իրենք մատուցում էին շատ ավելի լայնածավալ մասշտաբով քան մեր հայկական հանրային կազմակերպությունները կամ հասարակական կազմակերպությունները եւ այդտեղ է եղել չհասկացվածությունը այսինքն մեր հայաստանյան առաջնորդները մի կողմից ոչ թե թերագնահատել են մենք սառը պատերազմից հետո չեն կարողացել ճիշտ հասկանալ այդ արևմտյան մեծ գազանի բաբելոնի մեծ գազանի իրական էությունը որ կարող են արդյոք այսքան բարեգործական մեծ լոզունգներ ազդարարող կազմակերպությունները կամ աղանդները իրենք իսկապես կարող են նման բարի խոսքեր ասողը կարող է չարություն գործել հնարավոր է չարություն գործել բարի խոսքեր ասելով մարդիկ չեն մտածել մեր այնքան օտարասերություն է եղել որ այդ կարծես թե հետները որ զրուցում է անգամ այստեղ ճամփորդելիս իրեն գալիս են տարբեր ծրագրերով ինչ որ տրեյնինգներ չգիտեմ ինչ էլի մասնակցելու այնպեսի տպավորությունով Բրյուսելը Երևանին ավելի մոտ է քան Բեյրութը կամ Դամասկոսը կամ թեկուզ Թեհրանը այն դեպքում երբ պետք է քաղաքականությունը վարվեր այնպես որ մեր Հայաստանի բնակիչները հասկանային մեր իրական հայ մշակույթի հայ մտքի իրական աշխարհագրական տարածքը այսինքն մեր երկիրը կոչվածը ու այդ երկիրի հզորությունը դարեր շարունակ եւ ինչպիսի ավանդ է թողել բոլոր այդ մշակույթներում արաբական, պարսկականը կամ նույն օսմանյան կայսրությունը, որ այդքան շռայլորեն օգտվել է հայոց մտքի բարիքներից։ Եվ այդ քարտեզը իրենց տեսլականում չկար։ Եվ դրանից բխելով չկար այն հասկացությունը, թե ինչու է այսքան թեժ գնացող միջքաղաքակրթական պայքարը հենց բուն առնում, սկիզբ առնում հենց մերձավոր արևելքում։ Եվ բուն է առնում այդտեղ, որքան մոտենում ես Երուսաղեմին, որքան մոտենում ես մերձավոր արևելքի սրտին,
այնքան դու հասկանում ես, որ սա չարի եւ բարու կռիվ է։ Եվ որ մենք որպես քրիստոնյա ազգ թվում է թե այդ շատ հեշտ պետք է լիներ այս խնդիրը մեզ համար։ Մեր հասարակությանը լուսաբանելու համար, բայց մեր հայացքը հառնված էր նախ դեպի հյուսիս, Մոսկվա, խորհրդային միության դրվածքով, եւ ապա Բրյուսել։ Խոսում են այնպիսի չափանիշներով, որոնք հայ իրողության հետ անգամ կապ չունեն, Հայաստանի իրողության հետ կապ չունեն, այսինքն դու նույնիսկ Հայաստանի խնդիրներն ես ուզում լուծել։ Արդյոք դու պետք է սկսես Բրյուսելից։ Եթե դու իր արմատական արատներն ես ուզում հասցեագրել, դրանց շտկումը գտնել, արդյոք դու պետք է նայես Բրյուսելին։ Այն Բրյուսելին, որը հրաժարվում է քրիստոնեական արժեհամակարգերից, չնայած նույնիսկ իր սահմանադրական հիմնարար ակտում գրված է, որ իր սկզբունքը այդ արժեհամակարգերի հանդեպ միացյալ մոտեցումն է, այնտեղ քրիստոնեություն բառը նշված չէ, բայց այդպես է ենթադրում Եվրոմիության կառուցվածքը, սկզբնաղբյուրը։ Իրենք այդպես են ներկայացնում քրիստոնեական արժեքների շուրջ ձևավորված հասարակություն, քաղաքակրթական ուժ ունեցող, որը կարող է առաջնորդել աշխարհը։ Այսինքն այդ քրիստոնեական ակունքներից հեռացող Եվրոմիության մայրաքաղաքը կարող է այդ քրիստոնեական արժեհամակարգով այսքան դարեր, այսքան վայրի, ուղղակի չարի ներգործության գոտում գոյատևած ազգը։ Ինչպես կարելի է այդ ազգին այդ աստիճան կուրացնել։ Եվ այդտեղ էր, որ ես գտնում եմ, որ մեր առաջնորդները իրենք վերևից այդ ամենը տեսնելով չպետք է զլանային վարի օղակներում ընդհանուր այս գիտելիքները բերել հասցնելու եւ չվստահեն այդ գործում այդ մյուս կազմակերպություններին։ Եվ որ զարմանալին այն, որ այդ նույն Բրյուսելով ուղղորդվող Եվրոմիության տարբեր անդամ երկրները հենց այդ նպատակով էլ իրենց որոշակի օրենսդրական մանևրելու ազատ դաշտը թողել են իրենց համար, որպեսզի որոշ հարցերում իրենք չընդունեն միութենական որոշումներ։ Իրենք դա չադապտացնեն իրենց հասարակություններում, իրենք ունենան տարբեր մոտեցումներ, թե ինչպես կինտեգրվեն իմիգրանտները իրենց հասարակություններում, ինչպես իրենք կվերծանեն սեռական փոքրամասնությունների խնդիրները, ինչպես կներկայացվի օրինակ հույն ուղղափառ եկեղեցին Հունաստանի սահմանադրությունում նույն Եվրամիության օրոք, այսինքն այս քննարկումները կատարվում են շատ ավելի առողջ բանալիով եւ ոչ մեկ կուրորեն չի ընդունում Բրյուսելի հայտարարությունները եւ ընդվզելու գծերը կետերը ավելի շատ են, քան ընդհանուր կետերը։ Իսկ մեր մոտ, նույնիսկ մեր հասարակությունը այդքան քննադատաբար, որ վերաբերում է նույն մեր իշխանություններին կամ այսպես Մոսկվային քննադատում եւ այլն, իրենք նույն քննադատական մոտեցումը չունեն արևմուտքի հանդեպ, չեն էլ քննադատում։ Ինչու արևմուտքից է, ուրեմն լավ է, ուրեմն արևմուտքը եկավ գումարը տվեց, ընդունենք։ Պետք էր դրա դեմը դիմակայել, ես միշտ դա եմ մտածում, որ պետք էր ավելի շատ լուսաբանական աշխատանքներ տարվեին եւ շփումները մեր հայ համայնքների հետ պետք է ավելի սերտ լինեին եւ վեր կուսակցական եւ այլ խնդիրներից։ Այդ շփումները ավելին պետք է լինեին եւ պետք է ինչ-որ ձևով ներկայացվեր Սփյուռքի օջախների պատմությունը, որ ոչ բոլորն են, որ գաղթ օջախներ են, կան հետաքրքիր Սփյուռքի կղզյակներ Մերձավոր Արևելքում, որ շատ հին են եւ քրիստոնեության հետ միաժամանակ ծնված ակունքներ են։ Մենք մեր արժեքները չենք փոխանցում մեր հասարակությանը եւ նրանք զգալով ենթագիտակցաբար, որ իրենց մեջ կա այդ վակուումը լցնում են ուրիշ արժեհամակարգով։ Ես այդտեղ եմ տեսնում այդ խնդիրը, որ չկար նույն հարթություն մտածելակերպի եւ մոտեցումների եւ միևնույն ժամանակ ձեր նշած այդ իշխանավորների որոշակի անհամբեր վարքագծեր, գայթակղության տրված որոշակի վարքագծեր, մենթալիտետ, որոնք պետք էր սահմանափակել եւ բերել ավելի ճիշտ հենք եւ իրենց տալ այդ պարտականությունը, որ իրենց ունեցվածքին համեմատ որոշակի տոկոսայնությամբ իրենք ներդրվեին հասարակական կազմակերպությունների աշխատանքի ոճով հանրության հետ աշխատելու գործընթացում եւ չստեղծեին մենթալիտետի բևեռվածված այսպիսի իրողություն։ Մեկ խումբը այս մտածելակերպով
գնալով ավելի աճող, ինքը ավելի հարստացող այս մյուսի աչքին, որը անընդհատ այս մյուսը ենթարկվում է տարատեսակ պրոպագանդայի ներազդեցության, նույն արևմուտքի վերաբերյալ շատ կեղծ մտածելակերպի էին իրենց ծանոթացնում եւ դրանով իսկ սերմանվում էր ատելությունը, որ արդեն դառնում էր փոխադարձ ատելություն։ Այսինքն այստեղ հասկացվածության խնդիրը չէ, որ ուղղակի հասկացված չէին մեկը մյուսից, այլ այդ նույն կառույցները ստեղծեցին այդ պատը, որի պատճառով իրանք նաև ատում էին իրար, իրենք հետաքրքրված էլ չէին իրար հասկանալու, եւ այդ նույն էլիտաների միջև էլ կային այդ բաժանարար պատերը։ Ու ուղղակի արևմուտքը այդպես է աշխատում, մենք առաջին հասարակությունը չենք, իրենք կարողացել են այդպիսի պատեր կառուցել շատ խորը հավատքով ապրող Լիբանանում կամ նույն Պաղեստինում, որտեղ հավատքը խորն է եւ բազմահավատություն է եղել, նույն Սիրիայում եւս ավելի տոլերանտ են եղել մեկը մյուսի հանդեպ, բայց էլի այդ պատերը ստեղծվել են նույն ազդակները օգտագործելով։ Կներեք, երկար խոսեցի։ Չէ, շատ ավելի լավ։ Դուք կներեք։ Այսինքն ես տեսնում եմ այդ խնդիրը եւ այդ խնդիրը Աստված տա, Աստված առաջ, եթե մենք հիմա կարողանանք թրքական իշխանությանը հետ վանել, եթե ստացվի մեզ մոտ, այդ խնդիրը դեռ առկա է եւ պահանջում է լուծում, եւ լուծումը պետք է լինի շատ բազմակողմանի։ Օրենսդրական ակտեր պետք է ընդունվեն, որտեղ սահմանափակվեն օտարերկրյա կազմակերպությունների ներազդեցությունը, իրենց գաղափարները պետք է քննվեն ազգային անվտանգության ծառայության կողմից, դրան զուգահեռ ազգային մտածելակերպի, կենցաղի ստանդարտներ պետք է թելադրվեն, որոնց շուրջ կարողանանք մենք կազմակերպվել եւ չնայենք ուրիշի ապրելակերպին, չնայեն այլ երկրների մշակած պրոպագանդիստական կենցաղային սերիալներին, որպեսզի հասկանան ինչպես մենք վարենք մեր կենցաղային կյանքը եւ չխորշենք դրանից։ Քաղաքական առաջնորդը չպետք է խորշի կենցաղի որոշակի կանոնակարգի տիպ ստեղծելուց ավելի անապահով խավերի շրջանակում, օրինակ ծառայելուց, խրախուսելուց, որ իրենք վերակազմակերպեն իրենց կենցաղը եւ այնպես անելու, որ ինչպիսի եկամտի աղբյուր էլ ունենան, ինչպիսի սանդղակի վրա էլ լինեն, իրենք կարողանան բարվոք կենցաղ ապահովել իրենց համար, առանց այս կամ այն մեծ բարերարի, ինչ որ ժամանակավոր նվիրատվության։ Շատ դաշտեր կա, որ պետք է աշխատել ու միաժամանակ ու հսկայական գործընթաց է դա։ Եվ պետք է այդ իսկ պատճառով պետք է շատ հեռու մնանք անձի պաշտամունքից, պետք է հեռու մնանք առաջնորդին այսպես փրկիչի կերպար տալուց եւ այլ ամբողջական ծավալ աշխատանք ամբողջ օրը բոլորս պետք է աշխատենք ու զգանք, որ մենք բանակ ենք, ազգ բանակ ենք, բանակ հավատքի, բանակ ուժի եւ բանակ մտքի այս 3 բոլոր ուղղություններով անընդմեջ բոլորս մեկս մյուսիս համար պետք է կարողացածի չափ օրինակ լինենք եւ թույլ չտանք այդ ատելության սերմերը մեր մեջ լինեն, որքան էլ որ մենք խնդիրներ ունենանք կենցաղային մակարդակի կամ ինչ քաղաքական ուղղվածությունների հարցով տարաձայնություններ։ Այդ երբ որ մենք թողնում ենք, որ մնան այդպես բաց տարածքներ, որտեղից հնարավոր է սեփ խրել, այդ սեփը պատրաստ սպասում է դրան։ Մենք չենք գիտակցում, ինչպիսի սրբավայր է մեր Հայաստանը։ Ու այդ ռուսի ասած «Свято место пустыни бывает» չենք հասկանում դա։ Որ մենք պատասխանատու ենք այդ հողի վրա քրիստոնյա ապրելակերպի մոդել ստեղծելու համար։ Եվ մենք այդպիսի առաջատար դիրք ունեցել ենք պատմությունից դրդված մի քանի անգամ, մենք առաջնորդել ենք մյուսներին, այլ բան, որ առաջնորդել ենք եւ նրանք հաջողությունների են հասել այդ նույն արևմուտքում, այսօր սիրում են մոռանալ այդ մասին։ Սիրում են մոռանալ հայ մշակույթի որպես մայր մշակույթի մասին, որտեղ իրենք տրվել են այդ նյութականին։ Եվ մենք պարտական ենք մեր ապրելակերպով նրանց էլ հետ բերել այդ նյութականի ինչ են ասում ճաղերից չէ, այդ ջիրաններից պետք է հետ բերենք, որտեվ
Այս նյութապաշտությունը այստեղի այդպիսի ծավալներով որ արտահայտվում է, այնպիսի զգացողություն է, թեկուզ եւ նյութապես շատ լավ են, չէ՞, բայց մղձավանջը եւ ընկճախտը եւ հուսահատությունը եւ հուսախաբությունը նույն մակարդակի վրա են, ինչպես որ պատերազմը տեսած Հայաստանը։ Չնայած այստեղ պատերազմ չի եղել։ Այդ նյութական արժեքներով ապրելով իրենք միևնույն է այդ վակուումը զգում են եւ իրանց թվում է, որ այս մղձավանջը չի վերջանալու։ Այնպիսի տպավորություն է, որ Աստծուն են մոռացել, իրենց արժեքներն են մոռացել, չգիտեն, արիենցիռները մոռացել են։ Դրա համար թուրքը եկել այստեղ էլ է հաստատվել։ Իր կանոնակարգով, իր շարիաթի կանոններով, ինչ որ տենց փոքր շրջաններ է վերցնում սկզբում, հետո մեծացնելու է։ Իրենք չեն հասկանում, իսկ մենք դա հասկանում ենք։ Եվ մենք պետք է այդ կոչնակը լինենք, որով իրենց էլ ենք սթափեցնում։ Եվ ինչ որ ձևով պատերազմի ընթացքում Ֆրանսիան եւ Հունաստանը փորձում են այդ կոչնակի դերը մեր մեջ տեսնել։ Այդ ընթացքում էր, որ Ֆրանսիան բարձրացրեց այդ թեզը եւ գուցե քաղաքականապես իրենց շահերից է բխում, բայց մենք կարող ենք հոգեվոր արժեքների ոլորտում մեր առաջնորդող դերը խաղալ, որտեղ աշխարհագրորեն իրենցից հեռու գտնվելով եւ գեոքաղաքական իրենց խնդիրների մեջ ոչ այդքան ներգրաված լինելով, որտեղ վերջին հաշվով իրենց ներգրավվածության խնդիրը դա արևելյան միջերկրականի նավթի գազի ռեսուրսներն են եւ առհասարակ Ֆրանսիայի լինել-չլինելը իր տրադիցիոն գաղութային շրջաններում Մաղրեբում սպասում էին այդ հոգևորի պասը, այսպես ասեցինք, մեզ արեցին, այդ փոխանցումը մեզ տվեցին։ Եվ մեր մոտ չկար, մեզ մոտ թուրքերին տրված ինչ-որ խունտա էր, որը ձեռքերը վար գցեց ու ասաց, ես չեմ ուզում այդ գնդակը բռնեմ, ինձ մի տվեք, ես չեմ ուզում։ Անաջան, նույնիսկ իրենք գուզեն շարիայի banking system-ը իրականացնել։ Մոռանալով, որ կար քրիստոնեական սկզբունքների մեջ որոշակի առևտրային գործարքներ կատարելու սկզբունքներ, որոնցից մենք էլ ենք հեռացել։ Ամենահետաքրքիրը նա է, որ իսլամական բանկինգի սկզբունքների ակունքում դրված է Քրիստոսի հիմնարար սկզբունքներից մեկը, որը որ քարոզվել է քրիստոնեության մեջ։ Եվ հետո մոռացության է տրվել եւ ավելի արմատական ձևով խորացված եւ ավելի շահախնդիր կերպով օգտագործվում է իսլամական համայնքների կողմից։ Ուղղակի դա այնպիսի էլեմենտ է, որ իրենք օգտագործում են զատողականություն դնելու համար իրենց եւ ցոփ ու շվայտ ապրող իսկապես այդպես է արևմուտքի միջև, որտեղ իսկապես արևմուտքի զոմբիացումը կամ այն ինչ որ կոչվում է dehumanization, ապա մարդկայնացումը ինքը շատ ակնհայտ է։ Եվ հոգևորի պակասը արևմուտքում հենց այն բացն է, որը հայտ է ներկայացնում լրացնելու նոր ոճի իսլամը։ Եվ այ մուսուլման եղբայրների գաղափարախոսական իսլամը, որը ենթադրում է, որ իր առաքելությունն է, որ Կոստանդինուպոլիսի գրավումը իրեն թույլատրված էր հենց Մուհամեդի կողմից, հենց Ալլահի կողմից, Մուհամեդով մշտնորդավորված, որպես ինքը գնա եւ գրավի, եւ որ դա արդարացված կլինի, եւ ինքը կլինի այդ արժե համակարգի թելադրողը եւ հավատափող կանի։ Այն դեպքում, երբ որ շիաները եւ արևելյան քրիստոնեական եկեղեցիները նման հավատափոխություն նման ձևով չեն ենթադրում, այսինքն նման սողալով մեկ բան ասելով ուրիշ բան անելով, հա, դու դիմացինին, քանի որ այլ հավատքի է կամ անհավատ է քո տեսանկյունից, որ դու իրավունք ունենաս իրեն ստելու, որովհետև ինքը հավատացել չի, ում կարելի է ստել իրեն, իսկ տակից ուրիշ բան անել։ Ու այս բոլոր կոնցեպտներում մենք չկանք։ Մենք պետք է դա թելադրողի դերում լինենք, մենք պետք է այս դարաշրջանի քրիստոնեական փիլիսոփայության հիմունքների շարունակորդները լինենք եւ այդ մտքի այդ դպրոցի հիմնասյուները մեզ են տրված։ Մխիթար Գոշի դատաստանագրքից է, որ հետաքրքիր գաղափարներ են ստացել արևմտյան իրավունքի դպրոցները աշխարհիկը կրոնականից զատելու, ինչ խնդիրների ծիրի շուրջ, ինչպես դրան կառավարես, ինչպես կարողանաս հասարակության մեջ հաշտություն ստեղծես։ Եվ Աստված տա մենք չբնաջնջվենք, մենք նորից ընդունակ ենք դա վերականգնելու։ Եվ այս անգամվա կռիվը, կարծես թե, այդ շրջադարձայինն է լինելու։
Այսպես։ Հա, շնորհակալություն։ Նմանապես։ Այո։ Առաջնորդի ղեկավարի ամենախոցելի տեղը եւ ոչ միայն ղեկավարի, ասենք այդ հերու տեսողական դաշտ ունեցողը կարող է մի քանի հոգի լինեն։ Իրենց ամենախոցելի տեղը իրենց նախորդող ժողովուրդն է, սկսած իրենց նախորդող իշխանից մինչև վերջի ռամիկը։ Եթե այդ ժողովուրդը հասկանալու այդ խնդիր ունի, իրենք պարտված են։ Այո։ Քաղաքական գործիչը պիտի բանական հոգևոր տրամաբանություն սերմանի ամբողջ ժողովրդի մեջ։ Ժողովուրդը պիտի հասկանա եւ հասկանալով հանդերձ, քանի որ նաեւ նա չի կարող ամեն ինչ հասկանալ։ Հնարավոր չէ, որ ինքը ամեն ինչ հասկանա։ Գոնե այնքան պիտի հասկանա, որ այնտեղ որտեղ որ չի հասկանում, համբերությամբ լրի եւ սպասի, թե ինչ կանի այդ խոհեմ առաջնորդը։ Կարող է ղեկավարը խոսի, ամբողջ ժողովուրդը նայեն եւ այնքան հանդարտ համբերատար խոսի ղեկավարը, որ 90%-ը ընդվզի։ Ասում են ինչու ինքը տշնամու հետ խոսելիս չի խոսում այնպես, ինչպես տշնամին է խոսում։ Չհասկանալով, որ քաղաքական հոգևոր տրամաբանությունը պահանջում է, որ ինքը այդպես խոսի, ճիշտը դա է։ Եվ մարդիկ սկսում են ընդվզել։ Դի հասնեն նրան, որ այնտեղ, որ ինչ որ չեն հասկանում, գոնե այնքան հասկանան, որ վստահեն այդ առաջնորդին, այլապես մեծ աղետներ են լինում։ Այո։ Որպեսզի այդպիսի բան չլինի, մարդ պետք է կրթության, ինքնակրթությամբ միշտ զբաղվի, կարևոր չէ, որ հասակում է գտնվում, որ ստատուսում է, որ տնտեսական ստատուսում է գտնվում, դա նրա հետ անհրաժեշտ կապ չունի։ Որովհետև մենք տեսնում ենք, որ այս մեր ազգային դեգրադացիան Հայաստանում հասցրել նրան, որ մարդիկ կան են քաղաքարապես իջել, որ սպասում են, որպեսզի վատին մեր ազգի ներկայացուցիչները, որոնք դուրս են գալիս, մյուս նախագահների հետ են խոսում, մյուս ուժերի հետ են խոսում, վատին բաց երես ասել դու վատն ես, կամ այսօր ասեցին, չէ, որ ինչու չասեցին, որ Փաշինյանը, ինչու Քոչարյանը չասեց, որ Փաշինյանը դավաճան է։ Դիվանագիտական տեսակետից դա սխալ է, այդպիսի բան ասելը։ Ոչ մի խելացի նախագահ չի ասի այդպիսի բան, բայց մեր ազգի ներկան կրթության կարիք կա, խորին կրթության կարիք կա։ Եվ կոնե գեոպոլիտիկական տեսակետից մենք գտնվում ենք այդպիսի հատվածում, որ ազգը պետք է դա գաղափարորեն հասկանա, որ կրթությունը մեր դեպքում դա լավ կյանքի խորհրդանիշ չէ, որ կարող ես լավ աշխատանք գտնել եւ այլն եւ այլն։ Կրթության կարիքը Հայաստանի հիմիկվալ դեպությամբ Հայաստանի ժողովրդի համար դա գոյատևության կարիք է։ Պետք է կրթվել, ինքնակրթվել եւ շփվել մարդկանց ուղեղների հետ շփումներ ունենալ, որովհետեւ ես կարող եմ ասել իմ դեպքում 5 ամիս 5 օր տևեց մինչև ես 2 հոգու հետ բերեցի զոմբիացած վիճակից, երբ որ իրոք հետ եկան, ոչ թե ասեցին ասելու համար, այլ իրոք մեղանչեցին, որ ժամանակին եղել են սխալ ու իրոք ընդունեցին, որ այդքան էլ վատ չեն ապրել, հանգիստ է եղել, խաղաղ է եղել եւ այդ դեմոնիզացիան իշխանության այնքան ուժեղ է եղել, որ նրանք դարել են զոմբի։ Պետք է շփվել ու ոչ թե փակվել մեր ազգից, այլ ընդհակառակը պետք է մարդկանց եթե կարող ես հասկացնել խոսքերով, եթե կարող ես գրառումներով, եթե կարող ես ուրիշ որևէ մի բանով, պետք է անել։ Ես միշտ ասել եմ, ես միշտ չէ որ ամեն գրել եմ, բայց միշտ նայել եմ 2018 թվականից
շուտ, երբ որ նոր էր այս ամեն ինչը սկսվում եւ առաջին անգամ ես Աննային տեսա, ես միշտ նրա լայվերը նայել եմ ու միշտ շնորհակալ եմ եղել նրանից, որ շատերը են եղել, որ ես գրառումներ եմ կարտացել, բայց հետո այդ մարդիկ թարգել են տաներ, իսկ Աննան չի թարգել ու սկզբից եթե հիշենք, Աննան չուներ մեծ աուդիտորիա, քիչ-քիչ հավաքվեց ու հիմա երբ որ նայում ես մի քանի հազար հոգի են նայում, գուցե ոչ բոլորն են հասկանում, գուցե ոչ բոլորն են ընկալում, չնայած նրան, որ Աննան հալված յուղի պես ամեն ինչ լցնում է մարդկանց ուղեղներին, բայց այդ ռեզոնանսը, որ աճում է ու Աննայի այդ գործը տալիս է իր պրոֆիտը, այսպես ասած, մենք տեսնում ենք, որ շատերն ու շատերը ինքնակշտվում են նաև, որովհետև ճիշտը պետք է ասել, որ այդպիսի գաղափար, ինչպիսին գիտելիքներ Աննան ոչ բոլորն ունեն, ոչ բոլորը պետք է ունենան, բայց գոնե հիմնադրությամբ շատերի մեջ զարթոնք է նաև Աննայի շնորհիվ. Աննա ջան, ни в коем случае это не лесть, это просто факт. Մերսի Լիլիթ ջան, չէ, այտենց պետք է շարունակենք։ Հա, Նարինե ջան, անպայման, խնդրեմ։ Հա, Աննա ջան, ես երեք ուրեմն շատ ուշադիր լսում էի, ինչ վերաբերում է Քոչարյանի հարցազրույցին։ Եվ բլիթ հարցերի ժամանակ, երբ դեռ հարցրեցին, что вы никогда не простите, он четко отметил, что он не простит предательство. Он очень быстро ответил. Мне кажется, это именно ответ на тот вопрос, который все постоянно хотят слышать. Այո։ Համաձայն եմ։ Ինքը չի կարող կանգնել ու բարձրաձայն, во-первых, իր երկիրն է, իր երկրի դեմքն է, ինքը երկրի դեմքը չի կարող կողի ցեխի մեջ։ Թե հետո ինքը ինչ կանի ինքնորույն, դա արդեն լրիվ ուրիշ հարց է, բայց ինքը այդ մեսեջը ուղարկեց։ Ու շատ հստակ։ Ու ասեց, որ կգնա ընտրության եւ կգնա մինչեւ վերջ եւ կգնա ամեն ինչ, այսինքն այն ինչ որ կատարվել է մեր երկրի հետ, այս անարդար խաղաղությունը ասեց, ինքը չի կարող երկար տևել, բայց դա չի նշանակում, որ այսինքն ժողովրդի մտածելակերպով ինքը պետք է դուրս գար եւ ասեր, որ всё, գնում ենք պատերազմ, ես գնում եմ ամեն ինչ հետ բերեմ բան սենց, էլի, չգիտես ինչի, լուրջ եմ ասում, ես մեկ կատակով դաժանորեն եմ վերաբերվում։ Ես իրանց արդեն անվանում եմ բիսեդկա քշելու վարորդական իրավունքի տարբեր կատեգորիաների սեփականատերեր, որովհետև իրանք խոսելու մեջ ոնց որ դες հիշում եմ, էլի, որ փոքր էի Բաքում խաղում էի, այդ բիսեդկայում բլոտ նարդի խաղացող ջաջաները, էլ Քենեդու սպանություն, էլ ՑՌՈ-ի ագենտներ, ինչ հարցազես չէին քննարկում, բան Ունենց ոնց ասեմ, ասում էի ոնց են էլի մարդիկ այս կատեգորիայով մտածում, այս դարում, այն դարում, օքեյ, ասենք ԽՍՀՄ-ի ժամանակ բան։ Հիմա էլ նույնը, շատ մակերեսային ձևով են տրամադրված ու սպասում են, որ հեսա կգնա, չուցիլ ինչ այդ մարդը կարող մի հատ ասենց ձյու վրա հեծներ, մի հատ ասենց թուրը բռներ, ասենց ու մտներ Պոզների ստուդիա ու ասենց ասեր եկել եմ, ես եմ, բան սենց էլի։ Ու այդ կտերը էլի չեն հասկանում։ Ու պետքա մի տեսակ այդ նույն անհասկացողությունն էլ, այդ որ դուք հենց նոր շատ ճիշտ ասեցիք ինքը այսպես ասեց, բայց հետո ինչպես կանի, դա կերևա իր գործում, ու դա էլ է քրիստոնեության սկզբունք, որ մինչև հիմա էլ այդպես են չէ իրենք արել, այսինքն մարդուն դու դատում ես ոչ խոսքով, այլ գործով, հատկապես քաղաքական գործիչը, այսինքն Եթե նայում ենք այն բառերը ու խոստումները, որ Նիկոլը կամ իր թիմը տալիս են, համեմատեք իրենց գործերի հետ, թռիչքաձև տնտեսական աճ։ Չգիտեմ, թոշակառուների հիշում եք հոկտեմբերին էր 2018-ի, ասեց 2019 հունվարին, թոշակառուների թոշակները բարձրացնելու են 60%։ Ու սենց պարզվեց, որ չէ 2020-ի ամռանը 10% պետք է բարձրանա, ինչպիսի նախահաշվարկ որ կատարվել էր, ըստ տնտեսական ցուցանիշների, տնտեսական աճի ցուցանիշների կատարված 2018 թվականին, դեռևս նախորդ իշխանության օրոք։ Այսինքն ինքը տալիս է այդ խոստումը, բոլորը ծափահարում են, ու իսկապես դա այդ ոսկի հորտն է, որին սկսում են պաշտել։
բայց իրականում իրենց կյանքում ոչինչ չի փոխվել։ Եվ ամենադաժանը շատերի դեպքում իրենց հարազատին են կորցրել պատերազմում։ Իրենք արտագաղթում են, իրենց բիզնեսն է փակվել, ինքը զրկվել է ամեն ինչից։ Բայց որ կա նաև այդ նաև քրիստոնյայի ոչ հատուկ նաև մեկ այլ հատկանիշ, այդ հպարտությունը։ Ինքը չի ուզում ընդունի, որ այդպես իրեն խաբեցին։ Որ ինքը հավատաց խոսքի փոխարենը քններ գործը։ Եվ դա է այդ փիլիսոփայությունը, որ մարդկանց մեջ պետք է բացատրել ու մտցնել ու նաև ներկայացնել ոչ միայն մեր հայ առաջնորդների հիման վրա, օրինակի վրա, Շուշին ազատագրողների, մյուսների, որ համեստ են, լուռ են եւ այլն, առհասարակ բերել նաև պատմությունից նման դրվագներ, ինչպես են խոսում երկրի ղեկավարները մեկը մյուսի հետ, հետարքիր է, նեք Չինաստանի դիվանագիտության պատմությունից ինչ որ էտապներ, Ռուսաստանի դիվանագիտության էտապներ, չզլանանք դա ներկայացնել նույնիսկ դպրոցական ծրագրերում, որպեսզի իրենք կարողանան նաև այլ երկրների ճիշտ փորձը դիտարկելով հասկանալ մերոնց։ Ոչ թե կղզիացած զգանք, որ աշխարհի մաս ենք, զգանք, որ մենք այդ աշխարհին շատ տալու բաներ ունենք, եւ մենք կարող ենք առաջնորդողի դեր ունենալ հենց այդ քրիստոնեական սկզբունքների վերադառնալու տեսանկյունից, նորովի դիտարկելու տեսանկյունից, ինչպես որ Կոմիտասի պատարագներ, ինչպես որ Մխիթար Գոշի դատաստանագիրքներ, ինչպես որ Նարեկացու աղոթագիրքներ, մենք այդպիսին է մեր առաքելությունը եւ պետք է սա արմատական ձևով հաստատվի մեր բոլոր սերունդների թե ենթագիտակցականում, թե գիտակցականում պետք է ուսուցանվի եւ դա է որ թշնամին գիտակցում է, գիտեք, այդ կետերն է որ թշնամին գիտակցում է, որ մեր ուժի կենտրոններն են եւ դրանց վրա էլ ինքը աշխատում է այդ ուղղությամբ, դրանց թույլատնելու, դրանք իրենով անելու ուղղությամբ է աշխատում։ Այսպես Մերսի շատ, արդեն երևի ամոթել է, որ ես այսքան ժամ խոսում եմ։ Բայց Աննա ջան, ուզում եմ ոչ միայն կոմպլիմենտ, այլ ասեմ, որ այս ընդհանրապես, այսօր ես ասել եմ ասենք ընկալելու մասին, ինչ լեզվով պետք է ժողովրդի խոսել, ես շատ մեծ հաճույքով եմ դիտում քո բոլոր լայվերը, եթե նույնիսկ չեմ ասում, երեկոյան պարտադիր նայում եմ, չմտածեք, թե չեմ նայում, ուղղակի ինձ դուր է գալիս այն, որ դուք բոլոր լեզուներով հասանելի եք մեր հասարակության։ Այո, նույնիսկ беседочный. Հասարակ լեզվով. Այո, и это очень большое значение имеет. Очень большое значение имеет, очень большой широкий спектр у вас, и вы можете донести до любого зрителя и слушателя. Спасибо вам большое. Извиняюсь за выражение у некоторых личностей, потому что при финансовых вливаниях у них не получается охват такой аудитории и таких результатов, как у Анны. И слава Богу. Կարևորը սրտից անենք ինչ որ անում ենք, սրտից խոսանք ու ունենանք արդյունք, այդ է կարևորը, ունենանք արդյունք։ Այդպես։ Эсерван Минасян темою խոսալը ինձ բальзам на душу. Честно, я так устала говорить людям одно и то же, уже нет, невыносимо. Ну, ненавижу Минасяна, но он тебя тоже не любит. Ну, что теперь? Ну, давайте ненавидеть друг друга и жить. Результат должен быть государственный. И сейчас мне лично виднеется, что собрались ребята со всех полей и объединились вокруг одного. Они будут работать во имя государственности Армении. Мне абсолютно плевать, кто, кого, чего. Մենք պետք է հետևենք գործին, պետք է նայենք ինչպես է ընթանում գործը եւ ավելի կարեւոր են քան խոսքը, ու այդտեղ ինչ որ բան կստացվի ինձ թվում է։ Այսպես։ Ձեզ շատ մերսի, կներեք իմ անունից, այսքան երկար, հուսամ վաղվա մեր ցույցը ունենա լավ արդյունք, մաղթում եմ հավես սիրուն գիշեր երազներով ամեն ինչով, շատ շնորհակալ եմ ձեզ, շատ շնորհակալ եմ ձեզ, հաջողություն ձեզ։ Merci. Ձեզ շնորհակալ եմ։ Merci.